Այսօր մենք կուսումնասիրենք այն ամրոցները, որոնք գերիշխում էին միջնադարյան Եվրոպայի լանդշաֆտում քարե ինժեներական կառույցներ, որոնք ներկայացնում էին բացարձակ իշխանությունը մշտական հակամարտությունների դարաշրջանում։ Նախքան տեսանյութը շարունակելը, հիշեք բաժանորդագրվել ալիքին սրա նման ավելի շատ վավերագրական պատմությունների համար։ Պատկերացրեք 9-րդ դարի եվրոպական լանդշաֆտը, Կարլոս Մեծի տեսլականի ներքո կառուցված մեծ կարոլինգյան կայսրությունը սկսում է փլուզվել։ Միասնությունը, որը միավորել էր այն հողերը, որոնք այսօր մենք գիտենք որպես Ֆրանսիա, Գերմանիա, Հյուսիսային Իտալիա, Արևելյան Եվրոպայի մասեր, հալվում է արևոտյան արի տակ գտնվող մշուշի պես, կենտրոնական իշխանությունը գոլորշիանում է, դրա փոխարեն հայտնվում է լիովին այլ բան տեղական տերերի կողմից վերահսկվող տարածքների մասնատում, որոնցից յուրաքանչյուրը պայքարում է իրենը համարվող հողերի վրա իր հեղինակությունը պահպանելու համար։ Հենց անկայունության այս պայմաններում է ծնվում մարդկության պատմության ամենանշանավոր կառույցներից մեկը, ոչ թե որպես պարծենկոտության հուշարձան, այլ որպես հուսահատ պատասխան մի հիմնարար հարցի. ինչպես պաշտպանել այն, ինչ քոնն է, երբ այլս ոչ ոք չկա, որ դա անի քեզ համար։ Առաջին ֆեոդալական տերերը բախվում էին սպառնալիքների բոլոր ուղղություններից, արևելքից հունգարները, մագյարները ձիավարում էին գործանարար արշավանքներով, հարավից մուսուլմանական ուժերը ճնշում էին քրիստոնեական աշխարհի սահմանները, իսկ հյուսիսից սարսափազդու վիկինգներն էին իջնում իրենց բարձրակիթ նավերով թողնելով ավերածությունների հետքերը ամենուր, որտեղով անցնում էին։ Չկային կայսերական բանակներ, որոնց կարելի էր կանչել, չկային կենտրոնացված ուժեր պատրաստ պաշտպանելու տարածքները, յուրաքանչյուրը ազնվական ապավինում էր միայն ինքն իրեն։ Առաջին լուծումը որքան պարզ, նույնքան հնարամիտ էր։ Առաջին եվրոպական ամրոցները, որոնք կառուցվել են 10-րդ դարից սկսած, հետում էին մի դիզայնի, որը հայտնի է որպես Մոտ Բեյլիս հետփած ունցծոզչի։ Դա համեմատաբար համեստ կառույց էր, արհեստականորեն բարձրացված հողաթումբ, որը գոչվում էր մոտ, որի վրա կանգնեցվում էր փայտե աշտարակ, այս բարձունքի շուրջ ներքում գտնվող բակը, որը շրջապատված էր գերաններից պատրաստված ցանկապատով, տեղ էր ապահովում բնակիչների, կենդանիների հիմնական պաշարների համար։ Այս պրիմիտիվ կառույցները կարող էին արագ կառուցվել, երբեմն շաբաթների ընթացքում։ Փայտը առատորեն հասանելի էր եվրոպական անտառներում, իսկ ճորտերի աշխատուժը երաշխավորում էր բավարար ձեռքեր հողաթմբերը բարձրացնելու համար, երբ վտանգը մոտենում էր։ Տեղի բնակչությունը կարող էր ապաստան գտնել ցանկապատված բակում, իսկ եթե իրավիճակը հուսահատ էր դառնում, պաշտպանները կարող էին նահանջել դեպի բարձր աշտարակը այրելով իրենց հետից կամուրջները կամ սանդուղքները։ Սակայն փայտը իր հետ բերում էր մահացու խոցելիություն։ Կրակը այս առաջին ամրությունների մշտական թշնամին էր։ Հարձակվողները շուտով սովորեցին, որ հրկիզող նետերը կարող էին անել այն գործը, որը ուղղակի գրոհը չէր կարողանում։ Բացի այդ, փայտը փտում էր պարզապես չէր դիմանում պաշարումների ժամանակ օգտագործվող գնալով ավելի ծանր արկերին։ Փոխակերպումը տեղի ունեցավ աստիճանաբար դրդված ինչպես անհրաժեշտությունից, այնպես էլ ռեսուրսների հասանելիությունից, ավելի հարուստ տերերը սկսեցին փոխարինել իրենց փայտե ցանկապատերը քարե պատերով, կենտրոնական աշտարակները վերակառուցվեցին ամուր որմնադրությամբ, այս քարացման գործընթացը, ինչպես այն անվանում են որոշ պատմաբաններ, տեղի չունեցավ մեկ գիշերվա ընթացքում, շատ դեպքերում սերունդներ պահանջվեցին, որպեսզի փայտե ամրոցը լիովին վերածվի քարե ամրոցի։ 11-րդ դարի 12-րդ դարի սկզբի նորմանդացի կառուցողները հատկապես ազդեցիկ էին այս էվոլյուցիայի մեջ, երբ Վիլհելմ Նվաճողը ներխուժեց Անգլիա 16 թվականին 1066, նա իր հետ բերեց ոչ միայն ռազմիկներ, այլ ամրոցաշինության ավանդույթ, որը կփոխեր բրիտանական լանդշաֆտը, նորմանդացիները կառուցում էին թե վախեցնելու, թե պաշտպանվելու համար։ Նրանց հսկայական կենտրոնական աշտարակները, որոնք հայտնի են որպես դոնժոններ ջենթիչ, գերիշխում էին հորիզոնում որպես անվիճելի իշխանության հայտարարություններ։ Դոնժոնը ներկայացնում էր նորմանդական ամրոցի սիրտը, այն միաժամանակ տիրոջ նստավայրն էր, ֆեոդի վարչական կենտրոնը, հարստությունների պահեստը վերջին ապաստանը պաշարման դեպքում։ Նրա պատերը հիմքում կարող էին ունենալ ավելի քան 3 մետր հաստություն վեր բարձրանալիս փոքր ինչ նեղանալով։ Պատուհանները նեղ էին տեղադրված էին գետնից բավականին բարձր, ինչը մագլցումը գրեթե անհնար էր դարձնում։ Դոնժոնի մուտքը սովորաբար գտնվում էր առաջին հարկում, որը հասանելի էր միայն արտաքին սանդուղքով, որը կարող էր ոչնչացվել կամ հավաքվել արտակարգ իրավիճակներում։ Որոշ դոնժոններ ունեին լրացուցիչ կառույց, որը պաշտպանում էր այս մուտքը մի տեսակ ամրացված նախասրահ, որտեղ ցանկացած հարձակվող, ում հաջողվում էր այդքան հեռու հասնել, դեռ պետք է բախվեր ավելի շատ ամրացված դռների լավ դիրքավորված պաշտպանների հետ նախքան հիմնական շենք թափանցելը։ Ներսում հարկերը դասավորված էին մի տրամաբանությամբ, որը համատեղում էր գործնականությունը անվտանգության հետ, ամենացածր մակարդակը, որը հաճախ կիսաթաղված էր, ծառայում էր որպես պահեստ հացահատիկի, գինու, աղդրած մսի երկարատ պաշարմանը դիմանալու համար անհրաժեշտ այլ պաշարների համար։ Որոշ դոնժոններ այս մակարդակում ունեին սեփական ջրհորներ ապահովելով թարմ ջրի հասանելիություն նույնիսկ այն ժամանակ, երբ լիովին մեկուսացված էին արտաքին աշխարհից։ Պահեստից վեր գտնվում էր մեծ դահլիճը ամրոցի սոցիալական ամենակարևոր տարածքը, այնտեղ տերը վարում էր իր գործերը, ընդունում էր իր վասալների հարգանքի տուրքը, արդարադատություն էր իրականացնում իր հպատակների նկատմամբ խնջույքներ էր կազմակերպում դաշնակիցների ու պատվավոր հյուրերի համար։
Դա մի տարածք էր, որը նախատեսված էր թե տպավորելու, թե գործելու համար բարձր առաստաղներով, հսկայական բուխարիներով, ավելի շքեղ ամրոցներում, ձավորմամբ, որն արտացոլում էր տիրոջ հարստությունն ու ճաշակը։ Վերին հարկերում գտնվում էին տիրոջ ընտանիքի անձնական սենյակները, սոլարը, ֆդրոպ, ինչպես կոչվում էր գլխավոր ննջասենյակը, առաջարկում էր հարմարավետության գաղտնիության մի աստիճան, որը հազվադեպ էր միջնադարում։ Կային նա սենյակներ կարոր հյուրերի համար, մասնավոր մատուրներ, որտեղ ընտանիքը կարող էր մասնակցել կրոնական արարողություններին առանց ծառաների հետ խառնվելու, գարդարոբաները դշբջմբրծով փոքրիկ խցիկներ, որոնք միաժամանակ ծառայում էին որպես պահարաններ պրիմիտիվ սանհանգույցներ։ Այս մակարդակները միացնող աստիճանները նախագծված էին պաշտպանությունը հաշվի առնելով։ Դոնժոնների մեծ մասում դրանք բարձրանալիս պտտվում էին ժամացույցի սլաքի ուղղությամբ, այս թվացյալ կամայական ընտրությունը ուներ հստակ ռազմական պատճառ։ Աստիճաններով իջնող պաշտպանը, ենթադրաբար աջլիկ, ինչպես բնակչության մեծ մասը, իր սրի բազուկը ազատ կունենար հարվածելու համար, մինչդեռ բարձրացող հարձակվողի զենքը անընդհատ կարգելափակվեր կենտրոնական Սյան կողմից, դա փոքր, բայց պոտենցիալ վճռորոշ առավելություն էր մերձամարտերում, որոնք բնորոշ էին միջնադարյան պատերազմին։ Դոնժոնի գագաթին ատամնավոր պարիսպներն ու անցուղիները առաջարկում էին պաշտպանության վերջին գիծը, ինչպես նա անգերազանցելի դիտագետեր շրջակա տարածքների վրա։ Այնտեղից ժամապահները կարող էին նկատել թշնամական մոտեցումները ժամեր առաջ ժամանակ տալով բնակիչներին պատրաստվելու մարտին կամ ապաստան փնտրելու պարիսպների ներսում։ Սակայն մեկուսացված դոնժոնը շուտով անբավարար դարձավ գնալով ավելի կատարելագործվող պաշարման մարտավարության դեմ։ 12-րդ դարի հարձակվողները արդեն գիրառում էին մի շարք ռազմական մեքենաներ, որոնք ունակ էին զգալի վնաս հասցնել նույնիսկ հոծ քարե կառույցներին։ Փայտե ծածկերով պաշտպանված պարիսպագործան մեքենաները մոբրցավչս կարող էին բազմիցս հարվածել դռներին պատերին, մինչ դրանք տեղի տային։ Պաշարման աշտարակները թույլ էին տալիս հարձակվողներին մագլցել պարիսպները առանց հասարակ սանդուղքների խոցելիության։ Իսկ տարբեր դիզայնի քարնետ մեքենաները չնժինվդվյուվ նետում էին ծանր քարեր, որոնք ճաքեցնում ի վերջո քանդում էին նույնիսկ հաստ պատերը։ Էլ ավելի նենգ էր ականապատման տեխնիկան։ Պաշարման ինժեներները թունելներ էին փորում պատերի հիմքերի տակ դրանք պահելով փայտե հենարաններով, երբ թունելը բավականաչափ հեռու էր հասնում, հենարանները հրկիզվում էին։ Փլուզումը իր հետ տանում էր վերի պարիսպը բացելով ջեղքեր, որոնցով հարձակվողները կարող էին առաջ շարժվել։ Ամրոցաշինարարների պատասխանը պաշտպանական շերտեր ավելացնելն էր։ Եթե մեկ պատը կարող էր ջեղքվել, երկու պատը առաջադրանքը շատ ավելի կդժվարացնեին, եթե մեկ դարպասը կարող էր տապալվել, բազմաթիվ հաջորդական դարպասները յուրաքանչյուր նվաճում կվերածեին նոր ճակատամարտի, այս տրամաբանությունը հանգեցրեց կոնցենտրիկ ամրոցի զարգացմանը միջնադարյան ամրաշինության ամենակատարյալ ահեղ ձին։ Կոնցենտրիկ ամրոցը հրաժարվում էր միաշերտ պաշտպանության մոդելից ընդունելով պաշտպանական խորության հայեցակարգը։ Արգելքների շերտ առ շերտ համակարգը կանգնած էր հարձակվողի ամրոցի սրտի միջ, յուրաքանչյուր շերտ նախագծված էր ոչ միայն դիմադրելու, այլ ներխուժողներին ենթարկելու ավելի ներքին բարձր շերտերում գտնվող պաշտպանների գրագին։ Առաջին արգելքը, որին կբախվեր թշնամու բանակը, բարբիկան քոպճոշ էր առաջադեմ պաշտպանական կառույց, որը տեղակայված էր նույնիսկ ամրոցի գլխավոր մուտքից առաջ։ Այն գործում էր որպես մի տեսակ ամրացված նախասրահ, մահվան նախասենյակ, որտեղ հարձակվողները ստիպված էին կուտակվել վերի ատամնավոր պարիսպների մշտական գրագի տակ նախքան իսկական դարպասին հասնելու որե հնարավորություն ունենալը։ Բարբիկան ուներ իր սեփական պատերը, իր սեփական աշտարակները, իր սեփական ատամնավոր պարիսպները, այն նվաճելը չէր նշանակում նվաճել ամրոցը, այլ միայն անցնել բազմաթիվ պաշտպանական գծերից առաջինը, եւ մինչ հարձակվողները կենտրոնանում էին նրա պաշտպանությունը ջեղքելու վրա, հիմնական պարիսպների վրայի պաշտպանները ունեին հստակ բաց թիրախներ իրենց նետերի արկերի համար։ Բարբիկանից բացի խրամը ԵԹԿՖ ստեղծում էր մի պատնեշ, որը պարզ էր թվում, բայց հսկայական մարտավարական մարտահրավերներ էր ներկայացնում ցանկացած պաշարող ուժի համար, այս մեծ խրամը, որը հաճախ լցված էր ջրով, շրջապատում էր ողջ ամրոցը որպես անանցանելի անդունդ։ Պաշարման աշտարակները չէին կարող անցնել այն, պարիսպագործան մեքենաները չէին կարողանում հասնել պատերին առանց նախապես կամուրջներ կամ ժամանակավոր հողաթմբեր կառուցելու, իսկ ականապատման տեխնիկան դառնում էր անհնար, երբ ջրով հագեցած հողը լցվում էր ցանկացած թունելի մեջ։ Խրամի վրայով միակ անցումը շարժական կամուրջն նետված տչինջիրում էր մի կառույց, որը հնարամտորեն նախագծված էր լինելու այնքան օգտակար խաղաղ ժամանակ, որքան անօգուտ թշնամիների համար պատերազմի ժամանակ, իր հիմնական ձով դա ամրացված փայտե հարթակ էր, որը մի ծայրով ամրացված էր ամրոցի մուտքին։ Արտաքին ծայրին ամրացված շղթաները ճախարակների միջոցով անցնում էին դեպի ներքին մեխանիզմ, որը ղեկավարվում էր մուտքի վերին հարկի պահակների կողմից։ Երբ բարձրացվում էր, կամուրջը վերածվում էր սմեք ուղղահայաց պատնեշի, որը ծածկում էր մուտքը, մինչդեռ ներքի խրամը կանխում էր ցանկացած մոտեցում։ Ավելի մեծ ծանր կամուրջները պահանջում էին հակակշիռների համակարգեր բարձրացմանը օգնելու համար, իսկ որոշ ավելի բարդ դիզայներ ներառում էին հորեր կամ թակարդներ ճանապարհին երաշխավորելով, որ նույնիսկ եթե հարձակվողներին հաջողվեր անցնել իջեցված կամուրջը, նրանց դեռ սպասվում էին տհաճ անակնկալներ։ Անցնելով կամուրջը հարձակվողները կմտնեին գլխավոր մուտքի անցում մի կառույց, որը հայտնի է որպես դարպասի տուն Չոմփո Ջեյնցբեդ։
Սա պարզապես պորտալ չէր, այլ ամրոցի ներսում, որը նախագծված էր հատուկ ամենաակնհայտ մուտքի գետը մահացու թակարդի վերածելու համար։ Առաջին արգելքը հենց դարպասն էր զանգվածեղ երկաթով ամրացված, նույնիսկ պարիսպագործան մեքենայի մշտական հարձակման տակ լավ կառուցված դարպասը կարող էր դիմանալ ժամեր կամ օրեր։ Ներսից հաստ փայտե փականը, որը տեղադրված էր երկու կողմերի քարե պատերի մեջ փորված խորշերում, թույլ չէր տալիս, որ որե արտաքին գոպիտ ուժ բացի դռները։ Բայց նույնիսկ եթե դարպասն ընկներ, հարձակվողները ազատ անցում չէին գտնի, նրանց արջ կիջներ երկաթե փայտե վանդակը, որը հայտնի է որպես Սարացենա Քոմբուշտի նտվատրտիկ։ Քարի մեջ փորված ուղղահայաց ռելսերով շարժվող այս ծանր պատնեշը կարող էր ակնթարթորեն ընկնել վայրկյանների ընթացքում բաց անցումից վերածվելով անանցանելի արգելքի։ Հիմքում գտնվող սուր բութակները երաշխավորում էին, որ ցանկացած ոք, ով կհայտնվեր դրա տակ փակվելու պահին, սարսափելի գին կվճարեր։ Շղթաների, ճախարակների հակակշիռների համակարգերը թույլ էին տալիս, որ Սարացենան արագորեն շահագործվի համեմատաբար փոքր թվով պահակների կողմից։ Արտակարգ իրավիճակներում արձակման մեխանիզմը կարող էր ստիպել այն վայր ընկնել իր սեփական քաշի տակ կործանարար ուժով։ Որոշ ամրոցներ ունեին երկու կամ ավելի հաջորդական սարացենաներ ստեղծելով թակարդ գոտիներ դրանց միջ։ Այս թակարդ գոտիները ներկայացնում էին դարպասի տան դիզայնի թերս ամենասարսափելի կողմը։ Պատկերացրեք հարձակվողների մի խումբ, որին հաջողվել է տապալել արտաքին դարպասը, միայն թե տեսնեն իրենց առաջընթացը փակող Սարացենան։ Մինչ նրանք փորձում են ուժով անցնել, նրանց հետի Սարացենան իջնում է նրանց փակելով փակուղային միջանցքում, եւ հենց այդ ժամանակ առաստաղի անցքերը սկսում են իմաստ ստանալ։ Այսպես կոչված սպանության անցքերը ճշբուծտվջնովքոփրտուպտ թույլ էին տալիս վերին հարկի պաշտպաններին արկեր թափել ներքի անցումում փակված ցանկացած մեկի վրա։ Քարեր, նետեր, ամեն տեսակի ծանր իրեր անձրում էին հարձակվողների վրա, ովքեր փախչելու տեղ չունեին։ Որոշ պատմական տեղեկություններ հիշատակում են եռացող ձեթի կամ ջրի օգտագործումը, թե այս պրակտիկաները հավանաբար ավելի քիչ տարածված էին, քան հանրային երակայությունն է հուշում հաշվի առնելով մեծ քանակությամբ տաք հեղուկներ օգտագործման պատրաստ պահելու ձախսն ու դժվարությունը։ Գողային պատերի բացվածքները լրացնում էին թակարդը, հայտնի որպես սետերաներ, ֆչծբումֆ, նետածկության ջեղքեր։ Այս նեղ բացվածքները թույլ էին տալիս պաշտպաններին մոտ տարածությունից կրակել անցումում գտնվող ցանկացած մեկի վրա։ Դրսից դրանք գրեթե անտեսանելի էին, բայց ներսից դրանք առաջարկում էին գործանարար գրակային դաշտեր։ Եթե նրանց հաջողվեր անցնել մահվան այս միջանցքը ջեղքել դարպասի տան ներքին պաշտպանությունը, հարձակվողները կհայտնվեին արտաքին բակում նիրը ճուվչպտտ։ Արտաքին ներքին պարիսպների միջ գտնվող այս բաց տարածքը կարող էր շունչ քաշելու տեղ թվալ անցման սարսափից հետո, բայց այն ներկայացնում էր մեկ խնամքով նախագծված թակարդ։ Արտաքին բակը լիովին վերահսկվում էր ներքին պարիսպների կողմից, որոնք ավելի բարձր հաստ էին, քան արտաքինները։ Այս վերին պարիսպների վրա գտնվող պաշտպանները ունեին կատարյալ գրակային անկյուններ ներքի բակում գտնվող ցանկացած մեկի վրա, չկար ծածկույթ, չկար ապաստան, հարձակվողները ենթարկվում էին միաժամանակ բազմաթիվ ուղղություններից եկող նետերի արկերի հարվածներին։ Որոշ դարպասների տներ կառուցվում էին որպես կիսաաշտարակներ հետի մասում բաց։ Այս դիզայնի ընտրությունը նշանակում էր, որ նույնիսկ եթե հարձակվողներին հաջողվեր գրավել կառույցը, նրանք չէին կարողանա այն օգտագործել որպես պաշտպանական դիրք ամրոցի ուժերի դեմ։ Նվաճված հենագետի փոխարեն նրանք կունենային միայն մի թակարդ ենթարկված շրջակա աշտարակների պարիսպների գրագին։ Պարիսպների հիմքն ինքնին հատուկ մշակում էր ստանում, թալուդը ֆուդվչ թե քալանջ, հիմքում գտնվող քարե թեք հատվածը ծառայում էր պաշտպանական բազմաթիվ նպատակների, պարիսպագործան մեքենաները, որոնք կհարվածեին այս անկյունային մագերեսին, իրենց ուժի մի մասը կշեղվեր նվազեցնելով ազդեցությունը հիմնական կառույցի վրա։ Թալուդին հենված պաշարման սանդուղքները կլինեին անկայուն անկյունների տակ ավելի հակված սահելու կամ գոտրվելու, իսկ պաշարման աշտարակները պարզապես չէին կարողանա իրենց շարժական գամուրջները հպել նման թեք մագերեսին։ Եթե արտաքին բակն ընկներ, դեռ կմնար ներքին պարիսպը նույնիսկ ավելի ահեղ պատնեշ, քան առաջինը, ավելի բարձր, ավելի հաստ, կառուցված արտաքին քարի բեգորների ու շաղախի միջուկի նույն համակցությամբ, որն իր արդյունավետությունն ապացուցել էր դարեր շարունակ, այս պարիսպը ներկայացնում էր նախավերջին պաշտպանական գիծը։ Այս պարիսպի երկայնքով կանոնավոր ընդմիջումներով աշտարակներ էին վեր խոյանում։ Նրանց առաջնային գործառույթը թային գրակ, վզբջջ միտուտկապչուծտպտ ապահովելն էր։ Պաշտպանները կարող էին հարվածել հարձակվողներին, ովքեր կփորձեին մագլցել աշտարակների միջ գտնվող պարիսպը մագլցման ցանկացած փորձ վերածելով ինքնասպանության։ Յուրաքանչյուր աշտարակ ըստ էության փոքր ամրոց էր ինքնին բազմաթիվ հարկերով, իր սեփական պաշտպանությամբ, իր սեփական պաշարներով։ Որոշ աշտարակներում զինանոցներ էին զենքի հանդերձանքի պահեստներ պատրաստ արագ բաշխման համար։ Մյուսները ծառայում էին որպես կացարաններ պահակների համար երաշխավորելով, որ պաշտպանները միշտ հասանելի լինեն պարիսպի ողջ երկայնքով, որոշները գործում էին որպես սննդի, զինամթերքի կամ շինանյութերի պահեստներ շտապ վերանորոգման համար։ Ներքին պարիսպի ինչ-որ գեդում թաքնված կարող էր լինել գաղտնի դարպաս, որը հայտնի է որպես պոտերնա նթրչպտի։ Այս անկատ անցումը, որը հաճախ քողարկված էր կամ տեղադրված դժվար հասանելի վայրերում, վճռորոշ նպատակների էր ծառայում պաշարումների ժամանակ, սուրանդակները կարող էին անկատ դուրս գալ օգնություն կանչելու համար։
Հետախույզները կարող էին վերադառնալ թշնամու դիրքերի մասին տեղեկություններով, եւ որոշ դեպքերում պաշտպանական ուժերը օգտագործում էին պոտերնան անակնկալ հակահարվածներ հասցնելու անզգույշ պաշարողներին։ Անցնելով ներքին Պարիսպը վերջապես հասնում էին ներքին Բաք Նյուրք ամրոցի համալիրի սիրտը, այս տարածքը, որը պաշտպանված էր շրջակա կոնցենտրիկ պաշտպանական շերտերով, այնտեղ էր, որտեղ տեղի էր ունենում առօրյա կյանքը նույնիսկ խաղաղ ժամանակ, ախորներում տեղավորված էին ձիերը, որոնք անհրաժեշտ էին տրանսպորտի, կապի հեծյալ մարտերի համար, դարբինների, հյուսների այլ արհեստավորների արհեստանոցները պահպանում էին զենքերը, զրահները հենց ամրոցի կառուցվածքը սարքին վիճակում, խոհանոցները պահում պատրաստում էին սնունդ ողջ կայազորի համար։ Մատուրը տեղ էր ապահովում կրոնական ծեսերի համար, որոնք թափանցում էին միջնադարյան կյանքի մեջ։ Ջրհորի արկայությունը բացարձակապես կրիտիկական էր, առանց ջրի ոչ մի ամրոց չէր կարող դիմանալ մի քանի օրից ավելի, ամրոցաշինարարները զգալի ռեսուրսներ էին ներդնում Պարիսպների ներսում հուսալի ջրի աղբյուրների տեղակայման զարգացման մեջ։ Ներքին բակի վրա վեր էր խոյանում կենտրոնական աշտարակը ողջ համալիրի վերջին ամենազոր պաշտպանությունը։ Այս պահին պաշարված կոնցենտրիկ ամրոցի պաշտպանները արդեն գործրած կլինեին բարբիկանը, ինչ որ կերպ անցած կլինեին խրամը, բախված կլինեին դարպասի տան սարսափներին, մարտնչած կլինեին արտաքին բակի համար, ճեղքած կլինեին ներքին Պարիսպն ու նրա աշտարակները վերջապես հասած կլինեին այս վերջին ապաստանին։ Կենտրոնական աշտարակը պետք է ունակ լիներ դիմադրելու նույնիսկ այն ժամանակ, երբ մնացած ամեն ինչ ընկել էր։ Կենտրոնական աշտարակի շինարարությունն արտացոլում էր այս պատասխանատվությունը, արտակարգ հաստության պատեր, որոնք անկյուններում ամրացված էին ավելի փոքր աշտարակներով, որոնք ծառայում էին որպես կրակային դիրքեր դիտակետեր, պատուհանները նվազեցված էին մինչ նվազագույնը ստորին հարկերում գրեթե գոյություն չունենալով, բացառությամբ նեղ նետածկության ջեղքերի, բարձրացված մուտքը, որը հասանելի էր միայն արտաքին սանդուղքներով, որոնք կարող էին ոչնչացվել կամ հավաքվել։ Եթե կենտրոնական աշտարակն ունենար իր մուտքը պաշտպանող առաջամաս ՇԹՖ մուգուտունչի, այս կառույցը ներկայացնում էր ՍՄԵԿ արգելք հաջորդական մարտերից արդեն հյուծված հարձակվողների համար։ Պատերի նետածկության ջեղքերը թույլ էին տալիս պաշտպաններին գրագել մուտքի սանդուղքների վրա գտնվող ցանկացած մեկի վրա։ Որոշ առաջամասեր ներառում էին իրենց սեփական շարժական կամուրջը դարպասը փոքր մասշտաբով մանրագերտելով բոլոր այն պաշտպանությունները, որոնք պաշտպանում էին ամրոցի գլխավոր մուտքը։ Կենտրոնական աշտարակի ներսում ուղղահայաց կազմակերպումը համատեղում էր գործնական գարիքները պաշտպանական մտահոգությունների հետ, նկուղում պահվում էին երկարատ պաշարմանը դիմանալու համար անհրաժեշտ պաշարները հացահատիկ, որը կարող էր ամիսներ տել, եթե լավ պահվեր, աղդրած ապխտած միս, գինու գարեջրի տակառներ, եթե աշտարակն ունենար իր սեփական ջրհորը, պաշտպանները տեսականորեն կարող էին դիմադրել անորոշ ժամանակով սահմանափակված միայն իրենց սննդի պաշարներով։ Մեծ դահլիճը զբաղեցնում էր 1 կամ 2 հարկ կատարելով նույն արարողակարգային վարչական գործառույթները, ինչ հին ամրոցներում։ Վերին հարկերում գտնվում էին անձնական սենյակները, հյուրասենյակները, մասնավոր մատուրը գարդարոբաները, իսկ գագաթին ատամնավոր Պարիսպները առաջարկում էին վերջնական տեսարան դեպի մարտի դաշտը, որն այս պահին ծածկված կլիներ դիմադրության բեգորներով։ Միջնադարյան ամրոցների աջող կատարելագործումը ներկայացնում էր ճարտարապետական սպառազինությունների մրցավազք, որը մղվում էր դարեր շարունակ, յուրաքանչյուր նոր պաշարման տեխնիկա ի վերջո գտնում էր իր պաշտպանական հակամիջոցը, յուրաքանչյուր նոր պաշտպանություն ի վերջո հաղթահարվում էր ավելի բարդ մարտավարությամբ, նորարարության այս շրջափուլը ստեղծեց տպավորիչ բարդության ամրոցներ, բայց նա հանգեցրեց դրանց վերջնական հնացմանը։ Փոփոխությունը եկավ ոչ թե ավելի բարդ պաշարման մարտավարությունից, այլ լիովին նոր տեխնոլոգիայից վարոդից ՆԴՎ։ Առաջին թնդանոթները, որոնք հայտնվեցին եվրոպական մարտի դաշտերում 14-րդ դարում, պրիմիտիվ էին, անճշգրիտ հաճախ ավելի վտանգավոր իրենց օպերատորների, քան թիրախների համար, բայց տեխնոլոգիան արագ զարգացավ։ 15-րդ դարում վարոդային հրետանին հասել էր հզորության ճշգրտության այնպիսի մակարդակի, որը հնացած էր դարձնում դարերի պաշտպանական ինժեներիան, քարե Պարիսպները, որոնք դիմացել էին սովորական պաշարումների սերունդների, փլուզվում էին թնդանոթների տական ռմբակոծության տակ, աշտարակները, որոնք տասնամյակներ շարունակ գերիշխել էին լանդշաֆտներում, վերածվում էին փլատակների ժամերի ընթացքում, բարձրությունը, որը առավելություն էր եղել, դարձավ խոցելիություն առաջարկելով ավելի մեծ թիրախներ գնալով ավելի հմուտ հրետանավորների համար։ Ամրաշինարարների նախնական պատասխանը պարզապես Պարիսպների հաստությունը մեծացնելն էր, բայց այս լուծումը շուտով անիրագործելի դարձավ։ Ժամանակակից ռմբակոծությանը դիմակայելու համար անհրաժեշտ քարի քանակը շինարարությունը դարձնում էր տնտեսապես ոչ շահավետ ռազմավարական տեսանկյունից կասկածելի, նման ամրություններ կառուցելու համար անհրաժեշտ ժամանակը գերազանցում էր ցանկացած ողջամիտ ռազմական արշավի ժամանակացույցը։ Լուծումը եկավ պաշտպանական ճարտարապետության լիակատար վերափոխման տեսքով, հրետանային ամրոցները նյութ որոնք փոխարինեցին միջնադարյան ամրոցներին, հրաժարվեցին բարձրությունից հօգուտ ցածր անկյունային պրոֆիլների, թեք Պարիսպները շեղում էին արկերը դրանց հարվածը կլանելու փոխարեն։ Նախագծված բաստիոնները թույլ էին տալիս խաչած կրակ ցանկացած մոտեցման գետի վրա։
Այս նոր ամրությունները կառուցվում էին բացառապես պատերազմի համար առանց որևէ հավակնության ծառայելու որպես կացարաններ, ազնվականությունը, զրկված լինելով իր ամրոցներից որպես ռազմական հզորության խորհրդանիշներից, անցավ պալատների առանձնատների կառուցմանը կառույցներ, որոնք նախատեսված էին տպավորելու գեղեցկության շքեղության միջոցով, այլ ոչ թե վախեցնելու պաշտպանական վեհությամբ, ամրոցը որպես տիրոջ նստավայր ռազմական հենագետ անհետացավ փոխարինվելով զուտ բնագելի կամ զուտ ռազմական կառույցների մասնագիտացմամբ։ Որոշ ամրոցներ գոյատեցին այս անցումը վերակառուցումների միջոցով վերածվելով հարմարավետ բնակավայրերի, մյուսները լքվեցին, քանի որ նրանց տերերը տեղափոխվեցին նոր պալատներ։ Շատերը միտումնավոր ոչնչացվեցին հակամարտությունների ժամանակ կամ պարզապես զրկվեցին իրենց քարերից այլ կառույցներում օգտագործելու համար։ Նրանք, որոնք անձեռնմխելի մնացին, հաճախ գտան նոր նպատակներ լիովին հեռու իրենց սկզբնական գործառույթից, որոշները վերածվեցին բանտերի, մյուսները դարձան վարչական կենտրոններ, արխիվներ կամ պետական պահեստներ։ Մի քանիսը մնացին որպես ազնվական ընտանիքների նստավայրեր, որոնք պահպանեցին իրենց տիտղոսներն ու կալվածքները հաջորդ դարերի քաղաքական ցնցումների միջով։ Այսօր պահպանված միջնադարյան ամրոցները տարեկան միլիոնավոր այցելուների են գրավում։ Զբոսաշրջիկները շրջում են այն անցուղիներով, որտեղ դարեր առաջ պահակներն էին իրենց հերթապահությունն անում։ Երեխաները պատկերացնում են ասպետների արքայադուստրերի այն տարածքներում, որոնք ի սկզբանե հյուրընկալում էին շատ ավելի բարդ հաճախ բռնի իրականություններ։ Բացի իրենց զբոսաշրջային գրավչությունից, քարե այս հուշարձանները անփոխարինելի պատուհաններ են միջնադարյան հասարակությունը հասկանալու համար, նրանց շինարարության յուրաքանչյուր ասպեկտ արտացոլում է իրենց ժամանակի հատուկ խնդիրներին բախված մարդկանց կատարած ընտրությունները։ Պատի հաստությունը պատմում է ընկալվող սպառնալիքների մասին, նետածկության ճեղքի դիրքը բացահայտում է վաղուց լքված ռազմական մարտավարություններ, մեծ դահլիճի դասավորությունը ցույց է տալիս սոցիալական հիերարխիաները, որոնք ձևավորել են կյանքերը դարեր առաջ։ Ամրոցները մեզ հիշեցնում են, որ պատմությունը միայն իրադարձությունների կերպարների մասին չէ, այլ նա այն ֆիզիկական տարածքների, որտեղ կյանքը տեղի էր ունենում։ Այս կառույցները պարզապես պատմական դրամաների դեկորացիաներ չէին, այլ ակտիվ մասնագետներ, որոնք ձևորում էին, թե ինչպես կարող են իրադարձությունները զարգանալ։ Լավ կառուցված ամրոցի դեմ մղվող պաշարումը հիմնովին տարբերվում էր վատ նախագծված ամրությունների վրա հարձակումից, տարածքի պաշտպանությունը կախված էր ինչպես նրա ամրոցների ինժեներիայից, այնպես էլ նրա պաշտպանների քաջությունից։ Եվ այսպիսով միջնադարյան ամրոցները մնում են որպես վկայություն մի դարաշրջանի, երբ ճարտարապետությունը բառացիորեն կյանքի կամ մահվան հարց էր, նրանց քարե պատերը գրում են վերապրած պաշարումների պարտված ճակատամարտերի պատմություններ, նրանց դահլիճները արձագանքել են բանակցություններով, որոնք ձևորել են ազգերի ճակատագիրը։ Այսօր քայլելով նրանց միջանցքներով մենք կարող ենք գրեթե զգալ այդ պատմության ծանրությունը յուրաքանչյուր քարի մեջ, որը տեղադրվել է վաղուց անհետացած ձեռքերի կողմից։ Եթե դուք հասել եք մինչ այստեղ միջնադարյան ամրոցների միջով այս ճանապարհորդության մեջ, դուք արդեն ցուցաբերել եք նույն հետազոտական ոգին, որը դրդել է հին կառուցողներին մշակել գնալով ավելի բարդ պաշտպանություններ, ինչպես նրանք կառուցեցին պաշտպանական շերտեր իրենց ամրոցների շուրջ։ Դուք կարող եք օգնել ամրապնդել այս ալիքը բաժանորդագրվելով մեկնաբանություն թողնելով այն մասին, թե միջնադարյան ինժեներիայի որ ասպեկտն է ամենաշատը շարժել ձեր հետաքրքրությունը, յուրաքանչյուր հավանում, յուրաքանչյուր տարածում։ Օգնում է անցյալի այս պատմությունները հասցնել ներկայի ավելի շատ մարդկանց։ Եվ եթե դուք ճանաչում եք մեկին, ով հրապուրված է պատմությամբ ճարտարապետությամբ, մտածեք այս գիտելիքի դռները բացել նա այդ մարդու համար։ Ի վերջո, լավագույն ամրոցները միշտ եղել են նրանք, որոնք կառուցվել են միասին աշխատող բազմաթիվ ձեռքերի օգնությամբ։